Crystal Line, Hamov Jur, Patma Kanah Pyurits. Խնդրեմ խոսքին կարծում եմ հետևերը, գիտեք ինչի մասին եմ խոսել և ինչ ունեք ասելու երկրապահների և մասնավորապես Արսեն Միքայլյանի, որ ժամանակի հոստանում էր ողազնողին հողին հանձնել։ Դե հանձնել են, էլի Վազգեն Սարգսյանին հողին հանձնել են։ Հանձնել են։ Իրանց պատկերացմամբ այն ժամանակ Վազգեն Սարգսյանը հենց այդ հող պահողն էր։ Վազգեն Սարգսյանը հենց այն մարդն էր, որը ամուր էր պահում մեր սահմանները, և այդ ժամանակ Հայաստանում ստեղծվել էր գեոպոլիտիկ առումով անհարմար իրավիճակ գրեթե բոլոր աշխարհակենտրոնների համար, քանի որ իշխանություն և այսպես կոչված ընդդիմություն միամուր էին և միամուր ուժերով պատրաստ էին պաշտպանել տեր կանգնել Արցախի Հանրապետությանը, և դրա համար այդ ժամանակ ըստիս իմ կարծիքով Թուրքիայի հատուկ ծառայությունների միջոցով Հայաստանում իրականացվեց այդ սպանդը, որի արդյունքում ականդրվեց հայոց պետականության տակ, այդ պետականությունը պահվեց այդ ժամանակ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հմուտ քայլերի շնորհիվ, նա պայեց ամուր մեր երկիրը, ինչպես պայեց ամուր մարտի 1-ին, այն ինչում մեղադրում են նախագահին, դա այն է ինչ իր համար իրան պետք է մեդալ տան, ազգային հերոսի կոչում տան։ Եթե դուք դա դեռ չեք հասկացել, ապա դուք լուրջ խնդիրներ ունեք հոգեբանական, լուրջ, շատ լուրջ։ Մի քանի անգամ մեր երկիրը փորձել են ցնցել, մի քանի անգամ մեր երկրում փորձել են գունավոր հեղափոխություններ անել, փորձել են ռազմական ձևով իշխանությունը զավթեն, սասնածռերի բանն եմ ասում, բայց եմ մեր երկիրը կանգուն է մնացել մինչև 18 թիվը, 18 թվին ցավոք չստացվեց, քանի որ ուժերի շատ լուրջ կենտրոնացում եղավ իշխանապողության վրա, իշխանազավթման վրա, և այսօր դուք ականատեսնեք այն ամեն ինչի, ինչը բերելու էր ձեր գլխին Լևոն Տեր-Պետրոսյանը դեռևս 10 քանի տարի առաջ, կամ սասնածռերը 2016-ը, երբ էր արեցին, կամ Վազգեն Սարգսյանի սպանությունից հետո, եթե նախագահ Քոչարյանի իշխանությունը ճակտար, ապա հենց այդ ժամանակ, նպատակը միշտ եղել է նույնը, խլել Արցախը հայերից, խլել Սյունիքը հայերից և դուրս մղել Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանից։ Սա է եղել է միշտ նույն նպատակը, միշտ։ Մեր իշխանությունը 20 տարի շարունակ պայքարել է դրա դեմ։ Հավատացեք, շատ դժվար պայքար է։ Բրավո, որ կարողացել են պայքարել, բայց իշխանությունը տվեց ճակ 2018-ին։ Եղան ներսում էլ հա փախնողներ, եղան խապլաններ, եղան մարդիկ, որոնք խապեցին նախագահին, և տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ։ Արդյունքում Հայաստանում գրանցվեց հերթական գունավոր հեղափոխությունը, և դրանից հետո ամեն ինչը գնում է գրքի սցենարով, տարածքների կորուստ, հազարավոր զոհեր, պատմության կորուստ, ցեղասպանությունից, ճանաչումից հրաժարում, և ազգայնական, ազգային բոլոր բաներից հրաժարում, նաև եկեղեցուց և հավատքից։ Աղանդները Հայաստանում ապրում են աննախադեպ աճ, աննախադեպ աճ, աննախադեպ։ Հասարակական կազմակերպությունները, որոնց գերակշիռ մասը սնվում են արտասահմանյան տարբեր երկրների կողմից, իրենց ամբողջ գործունեությունը ուղղված է նրան, որ կրթության զարգացման քողի կամ անվան տակ ապականեն մեր երիտասարդությանը, ապականեն ամեն ինչ, որ մեր դպրոցներում է երրորդ սեռի համար զուգարան լինի, ամեն ինչ, որ միգուցե մեր մոտ էլ երեխան, երբ որ ծնվի 4 տարեկանում ինքը որոշի, տղա է ուզում լինել, թե աղջիկ, քանի ես կամ իմ կարեցածի չափով դրա դեմը պայքարելու եմ, պետք չի իմ երկիրը դարձնել աղավաղված,
անհասկանալի, անհայրենի կենթանիներով ողողված մի հողակտոր, որտեղ մենք մեր ծնողներից դա չենք ստացել։ Ես ամաչում եմ բոլորիս համար։ Մենք ստացել ենք երկու ազատ և անկախ հայկական պետություն։ Ինչ ենք մենք փոխանցելու մեր երեխեքին։ ԼԳԲՏ համայնք, հա, այդ ենք փոխանցելու։ Թե կործանված պետություն։ Այսօր մենք մեզ ինքներս հասցրել ենք մի վիճակի, երբ որ մենք ձախողված պետության շարքում ենք դասվում։ Failed state։ Պետություն, որում ոչ մի բան չի աշխատում, բացառությամբ մեկ բանի. Երկրի ղեկավարի պաշտպանության։ Այսօր Նիկոլ Ավելլավը պաշտպանված, կամ Հայաստանի Հանրապետության ամենախոցելի սահմանի մասը։ Ամենախոցելի։ Նիկոլը ավելի լավ է պաշտպանված։ Նիկոլի որոշ պատգամավորներ ավելի լավ են պաշտպանված։ Միթե դա նորմալ է։ Ձեզ տարբեր խոստումներ տալով, ձեր մեջից իշխանության գալով, այսօր նա ձեզանից հեռու է, հեռու է կիլոմետրներով։ Փողոցով քայլելուց 1000 հոգի է կողքը պահում, որ հանկարծ մեկը չթքի դեմքին։ Մեկը գոռում է, բերման է ենթարկում, բա որ գոռալուց այլ բանի անցնեն։ Թե ձեզ թվում է այսպես միշտ լինելու է։ Իշխանությունը հավերժ չէ, ասեմ ավելին, ձեր դեպքում շատ կարճատև է։ Ձեր իշխանությունը իրոք վերջը մոտենում է։ Ես շատ կուզեմ, որ այդ վերջը մոտենա առանց կրկին վատանալու, բայց ամեն ինչ տանում են նրան, որ վիճակը էլ ավելի է վատանալու, նոր դուք գնալու եք։ Գնալու եք վատով, գնալու եք պատժվելով և շատ երկար բերդում նստած ձեզ հողակտորներ կտան, որ բադրջան ու լոլի կաճացնեք ու մարդու կնի կիրար վրա, կսեք ուրախանաք։ Մենք է ազգովի մտացենք, ոնց ենք ձեր կերած բորշի տակից դուրս գալ։ Հասկանանք, ոնց ենք այնպես անում, որ արժանի լինենք եռաբլուրին։ Ոնց ենք այդպես անում, որ եռաբլուրը չմեծանա։ Ոնց ենք այնպես անում, որ դպրոցներում սովորող երեխաների համար եռաբլուրը սրբատեղի լինի։ Վերած մեծանան այդ արժեքների վրա, այլ ոչ թե ձեր տարածված ԼԳԲՏ համայնքների վրա։ Այսքան ուրեմն։ Շնորհակալություն։